Պատրոպը չունեմ։ Տամ իմով զանգես։ Չէ զար, մեր կրպակից կառնեմ, հասնում ենք արդեն։ Տամ զանգի։ Զար ջան, չէ, մեկը պիտի առնեմ։ Գործ ունես մհերի հետ։ Հա։ İnç en az. Mahir, Emanura. Dersu, İnç en az bu şişini. Մայրը չի պատասխանում։ Մաման էլ հեռախոսը չի վերցրել։ Զար մի անհանգստացի, նրանք հաստատ միասին են։ Տիկին Նադյան էլ նույնն ասեց։ Դե տեսնում ես, ոչ մի անհանգստանալու պատճառ չկա։ Հավատա ամեն ինչ լավ է լինելու։ Երանի կարողանայի ասել Զարային, որ Արմենը փրկված է, հորս արվեստանոցում է, ողջ անվնաս։ Թեև ապահով չի վտանգավորը, թաքնվում է բոլորից, բայց կարևորը, որ ողջ է։ Վիկա անհանգստանալու պատճառ։ Ծար որևէ բան է եղել։ Մամայի մոտ ֆլեշկա եմ տեսել։ Ֆլեշկա? Բայց ի՞նչ ֆլեշկա։ Չգիտեմ, ոչ մի հաստատ բան չեմ կարող ասել, բայց մի բան պարզ է, այնտեղ շատ կարևոր ու շատ վտանգավոր ինչ-որ ինֆորմացիա կա։ Մի ոպե, ուզում ես ասել կոմպրոմատ է։ Հա։ Սար, բայց ո՞նդ եմ, Վարոսյանի թե Գորի։ Կամ նրա, կամ մյուսի, չգիտեմ։ Ինչ են այդ ֆլեշկան մամային տվել, ինչի համար, ինչ նպատակով։ Վախենում եմ, Վիկ։ Զար, մի վախեցիր, մամատ հիմա հաստատ մհերի հետ է։ Բայց ուր են, ինչ են անում, ինչև հիմա, ինչ է կատարվում այնտեղ։ Արի։ Huh.
Ինչ։ Էմա։ Էմա։ Ինձ բերեցիր ձեր տուն։ Չես ուզում գաս։ Չէ։ Ես տանն էի, դու զանգեցիր, ասեցի վատ եմ։ Ասեցիր դուրս արի մի քիչ ծրվի։ Հիմա նորից տուն ես բերում։ Զար, բայց մեր տուն ենք գնում։ Լի կապ չունի, տունը մնում է տուն։ Նորից 4 պատ։ Ես ուզում եմ դուրս գամ, մի քիչ ծրվեմ։ Մամայի համար անհանգիստ եմ, Վիկ։ Զար, խնդրում եմ, արի էլի։ Համ էլ պապայի նկարները կտեսնես։ Գիտես, մի հատ նկար կա, այնքան շատ եմ սիրում, ուզում եմ անպայման տեսնես։ Արի։ Լավ։ Այ Աստված, իմ Աստված։ Ալա, ալա, արի գնանք Էմայի մոտ, հա։ Էմային հիմա վիրահատում են։ Տիկին ալա։ Բարև նանա ջան։ Ինչ ա եղել։ Բանա պատահել։ Էման ծանր վիրավորված շտապ օգնությունով հասցրել են հիվանդանոց։ Ինչ։ Հիմա վիրահատում են։ Վիճակը ծանր է, բժիշկները չեն երաշխավորում։ Բայց ինչ ա եղել, ինչից ա վատացել։ Կրակել են։ Տիկին Էմայի։
İnci hamar. Anaydı. Bayt of piti anerdim amban. Çem haskanım inci hamar. Nana, hayır du Varusyan'ı zinvaz tiknapaneri het handipelen. Baban vonc ha bana egel. Չէ, պապայի հետ ամեն ինչ լավ է, հանդիպել են, որ իրենց հին հաշիվները մաքրեն։ Հա, բայց Էման ինչ կապ ունի, ո՞նց է հայտնվել ընտեղ։ Ես եմ ասել։ Զարային ասել եք գոնե։ Չէ։ Nadia, Eman hivandan uçma. Eman'ı kapelen. İnç. Karakelen. Rafa o basit. Yer, vortek. Mehre, henüz nur zanget. Vicaga şat vata. Ay astacım. Et. Et erekun bet katil uçun anel. Et ereken çi limana. Nur dur zangeti. Tanımar çıkar. Ura zarar. Haber çez. Çıkıdı. Yine bir hivandan uçakın alsa. Hasta can. Esinçer. Esinç portan kere ayakçı. Ես չպետք է ասեի Էմային, չպետք է ասեի. Ինչ պատասխան եմ տալու մահերին, ինչ խղճով եմ ապրելու սրանից հետո. Աստվածիմ, Աստվածիմ աղաչում եմ, փրկիր Էմային. Այդ երեխաները լրիվ որբ կմնան. Արմենը տղա է, կդիմանացավ, ինիսկ Զարան. Եղբորս միակ զավակն է Զարան. Հայկ անցյալ տարի խեղդվեց Սևանում, հիմա իր մայրն է մահանում. Երանի Էմային, Երանի Էմայի տեղը ես լինեի, ինձ խփեին, մեռնեի, պրծնեի. Փորձեցի վերջ տալ կյանքիս, չստացվեց, ապրում եմ, ինչի համար, անելիքս որն է ես կյանքում. Ապրելուս իմաստը որն է։ Իմ մեղքով եղավ ես ամենը։ Խեղճ Զարա։ Ոնց եմ հայտնելու նրան, ոնց եմ ասելու։ Վերադարձել Զարճան, արի բարձրանանք, եթե եկած կլինի կգնաս, արի։